երեկո։ Այսօր մեր տաղավարում պատիվ ունենք հյուրընկալելու համաշխարհային ճանաչում ունեցող օպերային երգչուհի Հայաստանի ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանին։ Բարև ձեզ, Տիկին Պապյան։ Բարև երեկո։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Սիրով։ Տիկին Պապյան, կրկին Հայաստանում եք, եւ թեև ես գիտեմ, որ ձեր այցերը պարբերական բնույթ են կրում, եւ այնպես չի, որ դուք տարին մեկ եք այցելում, այնուամենայնիվ մի հարց ունեմ։ Համերգային ծրագիր այս անգամ նախնախկին անգամների նման թերևս չունեք։ Զարմանալի է, որ տարբեր համերգային այսպես կոլեկտիվներ չեն օգտվել առիթից, քանի որ գիտեմ բավականին ժամանակի այստեղ է պատճառը, այսպես հրավերներ չունենալն է, թե ուղղակի հանգստի շրջանում գտնվել։ Չէ, պատճառ չկա։ Ես հիմա ասեմ ձեզ, որ ավելի շատ երևի թե Հայաստանում եմ լինում, քան որևէ մի այլտեղ։ Ես հիմա շատ ավելի հաճախ եմ գալիս համերգային գործունեության վերաբերյալ, ասեմ, որ գրեթե այդպիսի ծրագիր չկա, որ ես չեմ արել։ Ես արդեն 37 տարի է երգում եմ, եւ չերկված որևէ մի բան չի մնա, իսկապես ոչ համերգասրահ, ոչ երաժշտական կոլեկտիվ, ոչ համերգային ձեռնարկ, որը ես կուզենայի, որին կուզենայի մասնակցել, այդպեսին կարծեք թե չկա։ Հիմա ասպարեզը երիտասարդներին է, թող իրենք երգեն։ Բայց այ հանդիսատես այնուամենայնիվ վստահ եմ, որ ձեզ ուզում է տեսնել բեմը։ Հիմա թերևս ավելի այո, այդպես մտածված, այնպիսի ծրագրեր, որոնք Հայաստանում ավելի քիչ են կատարվում, քիչ են երկվում, ավելի կամերային բնույթի, թերևս 1-2 այո կլինեն։ Տիկին Պապյան, երբ ուսումնասիրում էի ձեր հարցազրույցները վերջին 2 տարվա, մի հետաքրքիր նյուանս նկատեցի։ Այն հարցազրույցները, որոնք դուք տվել եք 1 տարի առաջ, այնտեղ բավական ոգևորությամբ եք խոսում Նոր Հայաստանի մասին, բավական ոգևորությամբ խոսում եք Նոր Հայաստանի տեսլականի մասին։ Իսկ այն հարցազրույցները, որոնք որ դուք տվել եք վերջին շրջանում, այնտեղ կարծես ձեր մտահոգությունների շրջանակը բավական շատ է։ Հիմա եթե հետայաս նայենք ու փորձենք արժևորել մեր այսօրը, ինչ ունենք եւ ինչ ունենք 1 տարի առաջ, որը չունեցանք եւ չպահպանեցինք այսօր։ 1 տարի առաջ ունեինք հսկայական ներուժ եւ իսկապես այդ ոգևորությունը, որ ունեինք, ես ինքս առաջինը ցածկեցի, եկա եւ նույնիսկ բեմ բարձրացա եւ կարծում եմ, որ սպիտակ ձիու վրա վերջապես եկա վենասպետը, որ մեզ պիտի փրկի, եւ կարծում եմ ես մենակ չէի այդ իմ ոգևորության մեջ, բայց իհարկե իրականությունը այլ է։ Հիմա 1 տարի մի փոքր ավելի անցավ եւ իհարկե այն սպասումները, որ ունեինք, դեռևս չեն իրականացել եւ չեն էլ կարող իրականանալ այդքան արագ։ Մենք դրա ես այդ երևակայությունը իհարկե չունեմ, որ պիտի անպայման իրականանային, բայց այդ քայլերը, որոնք պիտի արվեին, ամենակարևոր քայլերը, մեծ քայլերը, ցավոք սրտի դրանք դեռ չեմ տեսնում, եւ դա իմ երևի մտահոգության պատճառն է, որովհետեւ կարծեք թե Եթե քայլ ենք անում, բայց ամեն դեպքում որոշել եք 1 տարի հետո վերադառնալ այստեղ ապրել, չէ՞։ Այսինքն ձեր հույսը միևնույնն է, չի մարում։ Հայաստանը ինձ համար կա, մնում է հայրենիք, եւ ես երբևիցե չեմ կարող հրաժարվել։ Ես դեռ 30 տարի առաջ գնալուց առաջ էլ գիտեի, որ մի օր այդ իմ գործողումը պիտի վերջանա, եւ ես պիտի գամ Հայաստանում, ես ինձ բոլոր Հայաստան, ես ինձ երբևիցե չեմ պատկերացրել դրսում ապրել, հիմնովին այնտեղ ծերանալ, այդպես ասենք, իհարկե պիտի գամ, եւ ինձ թվում է, որ յուրաքանչյուրը պիտի որևէ իր քայլը անի իր ասպարեզում եւ ինչ որ քար դնի, որը պիտի հետո մեր երեխաները մեզ չմեղադրեն, այո։ Տիկին Պապյան, հեղափոխությունից արդեն 1 տարուց ավել է ինչ անցել է, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նիստվար հատված թերևս ավելի մեծ սպասելիքներ ուներ կապված Նոր Հայաստանի հեղափոխական իշխանությունների հետ, քան փաստացի ունենք արդյունքներ։ Ակնկալվում էր, որ ավելի ամբիցիոզ ու հեռահար, այսպես ինչ որ թիրախներ կնախանշվեն, քանի որ համաժողովրդական մեծ աջակցություն ունեցող իշխանություն ունենք, եւ արտաքին ու ներքին գործոններից կախվածությունը մինիմալի պետք է իրականում հասնել։ Սակայն ստացվել է այնպես, որ դեռևս շարունակում ենք խոսել անցյալի եւ ոչ թե ապագայի մասին, եւ ինչպես դուք եք պարբերաբար կրկնում, մեծ քայլերով առաջ գնալու փոխարեն թեթեվ առօրեական խնդիրների իրավիճակային լուծումներ տալով ենք զբաղված։ Ըստ ձեզ, սրա խորքային պատճառները մշակութային են, թե ինչպես ոմանք նշում են, այնուամենայնիվ անփորձությունն է խնդիրը։
Ես չեմ կարող ասել ճիշտ ասած ինչն է պատճառը, բայց ես մի բան գիտեմ, որ հատկապես մեր ժողովուրդը շատ սիրում է իր հայացքը դեպի վեր ուղղել, ասածս այն է, որ դեպի առաջին դեմքը երկրի, եւ իրենք սիրում են հետևել երկրի առաջին դեմքին, հատկապես որ հիմա ինքը շատ սիրված է, մեր վարչապետը ընդունված է, ընտրված է, լեգիտիմ է, ինչպես ասում են։ Ուրեմն իմ սպասելիքները եւ պահանջները առաջին հերթին իրենից են, որովհետեւ ինձ թվում է, որ ինքը կարող է միայն այս պահին այդ պահանջները ինչ որ ձևով արդարացնել։ Այդ պահանջները պիտի լինեն մեծ, պիտի լինեն մշակութային, իրենց մեջ պետք է կրեն հոգևոր արժեք։ Ես շատ ուրախացել էի, որ վերջապես եկավ իշխանության մի մարդ, որը գրքեր է կարդացել, որը կյանքի փորձ ունի, որը իսկապես ճանապարհ է անցել եւ պիտի կարողանա հասկանալ հայի, այսօրվա հայի պահանջները։ Իսկ գիտեք, ժողովրդից կտրված չէ, բայց այդ ժողովուրդ հասկացությունը մի քիչ տարբեր է, որովհետև այդ ժողովուրդը նարեկացու քուչակի մեսրոպ մարտոցի հետնորդներն են։ Ես կարծում եմ, որ մենք այդ տեսանկյունից պիտի դիտարկենք, այլ ոչ թե հացի համար պայքարող հանապազորյա, այսինքն հոգսերի հետևից ընկնող հային, ավելի մեծ պահանջներ ունեցող, ավելի մեծ հոգևոր պահանջներ ունեցող։ Մեր միակ առավելությունը, կարծում եմ, այս պայմաններում, այս գեոպոլիտիկ վիճակում, ինչպիսին է մեր տարածաշրջանը, գիտենք բոլորս ինչ վտանգներ կան, մեր գոյատևելու միակ միջոցը դա կլինի տարբերվելու մյուսներից, որովհետև ես տեսնում եմ, որ ինչպես են մարդիկ կարողանում զատել, հատկապես օտարերկրացիները, հատկապես եվրոպացիները, ինչպես են կարողանում առանձնացնել մեր ունեցած հոգևոր պաշարը, եւ դա է իրենց ձգողական ուժը։ Ուրեմն սրա վրա կարող ենք շեշտ դնել, եւ կարծում եմ, որ դա շատ կարեւոր է, այլ ոչ թե ասեք այս ժողովրդի մի մասն է նաև Հրանտ Մաթևոսյանի հետնորդն է, բայց այսօր մենք ունենք իրավիճակ, երբ որ Հրանտ Մաթևոսյանի մշակութային կենտրոնը, տուն թանգարանը բարձի թողի վիճակում է, օթից կախված վիճակում է նրա ճակատագիրը, եւ դուք վերջերս բավական թույլ տվեք ասել կոպիտ, կոշտ արձագանք տվեցիք հայտարարությամբ հանդես եկաք, սրան արձագանքներ եղան պատկան մարմիններից, եւ ինչի հետևանք է սա, արդյոք կարող ենք փաստել, որ սա նոր իշխանության կողմից այս ոլորտին, մշակույթի ոլորտին ավելի երկրորդային աչքով նայելու հետևանք է, կամ մշակույթը դիտարկվում է որպես 5-րդ անիվ, այսպես կոչված։ Դուք կարծում եք պատասխանեցիք արդեն ձերիս հարցին։ Ոչ մի արձագանք չեղավ պատկան մարմիններից, ես դրա մասին էի ասում, եւ հիմա նորից կշեշտեմ, որ կարծում եմ, որ այդ հոգեվոր արժեքների արժևորումը եւ դրանց առաջնահերթային լինելը պետք է շատ կարեւոր լիներ մեր նոր իշխանության համար, բայց արի ու տես, որ այդպես չի։ Թերևս ժամանակ չունեն, թերևս շատ ուրիշ հարցեր կան, որոնց մասին մենք չենք կարող իմանալ առաջնային լուծվելիք, բայց ես կարծում եմ, որ սրանք իսկապես շրջադարձային կարող են լինել մեր երկրի համար, մեր երիտասարդների համար, ինչպես Հրանտ Մաթևոսյանի տուն թանգարան, այլ կենտրոն, այսինքն ունենալը, ինչպես նաև հիմա չեմ կարող չնշել, որ մի քանի օր առաջ լրացավ Ավետ Տերտերյանի 90-ամյակը, եւ դա բացարձակապես որևիցե մի ձևով չնշվեց, նույնիսկ չհիշվեց։ Ավետ Տերտերյանը ունի հրաշալի իր ձեռքով կառուցած առանձնատուն հայերի վանքում, վանքի հարևանությամբ, այնտեղ կարելի էր, այսինքն սկսել էին այդպիսի ուրեմն ծրագիր այդտեղ անցկացնել Տերտերյան փառատոն։ Ես ձեզ ասեմ, որ Տերտերյանի նման կոմպոզիտորներ մենք շատ չունենք, որոնք իսկապես ճանաչված են արտասահմանում, Եվրոպայում։ Ես ներկա եմ եղել նրա երկրաշարժ օպերայի Մյունխենի պրեմիերային, որտեղ որ գերմանական մամուլը գրեց
որ Վագների երաժշտությունից հետո 40 տարի օպերային արվեստում այսպիսի վերելք չէր եղել։ Դա գրում են գերմանացիները, իսկ գերմանացիները այդպես հեշտությամբ չեն գովաբանում, չեն շռայլում։ Ես չեն շռայլում, այո, եւ պետք է ասեմ, որ ես շատ-շատ եմ ցավում, որ այսօր այդպիսի արժեքները ընդհանրապես ես նույնիսկ չգիտեմ, այդ երիտասարդ մեր կառավարիչները լսել են արդյոք Ավետ Տերտերյանի անունը։ Այսինքն ստացվում է, որ մեր մշակութային գործիչները արժևորված են դրսում, ինչպես Ավետ Տերտերյան, ինչպես դուք եւ մի շարք, այսպես հարյուրավոր այլ գործիչներ, երիտասարդ, ոչ այնքան երիտասարդ, բայց այստեղ Հայաստանի Հանրապետությունում նրանց մասին առանձնապես չեն հիշում։ Այո, ցավը նրանում է, որ հիմա կոնկրետ ես հիշեցի Ավետ Տերտերյանին, որովհետեւ մի քանի օր առաջ էր այդ Հոբելյանը, և իհարկե նաև Հրանտ Մաթեոսյանը, իհարկե նաև մեր մյուս արժեքները, Լևոն Խեչոյանը, և ընդհանրապես գիտեք, մեր այդ ունեցած հարուստ քաղաքականությունը, հարուստ մշակույթը երաժիշտներին ինչ որ ձևով անդրադառնում են, շատ լավ փառատոններ կան հիմա, վերջերս շատ լավ մի հրաշալի ուրեմն օպերային համերգային կատարում տեղի ունեցավ Օթելո, որը այդպես շատ մեծ խանդավառություն առաջացրեց Երևանյան հասարակության մեջ, եւ այդտեղ իհարկե Լեփլեցուն դահլիճը, հրաշալի կատարողներ, հիմնականում երգիչները Հայաստանից, մեր ֆիլհարմոնիկ նվագախումբը Փայլուն նվագեց, եւ այսպիսի տոնախմբություններ լինում են, չեմ կարող ասել, որ չեն լինում, բայց ընդհանուր կրթության երիտասարդներին կրթելու եւ նրանց առաջնորդելու, ուղղորդելու խնդիրը կա շատ մեծ։ Այսինքն առաջնահերթություն, մասնավորապես արժե համակարգային առաջնահերթություններ սահմանելու խնդիր։ Այո, ես կարծում եմ, գիտեք, ինձ թվում է, որ ես երբ որ հիմնական վերադառնամ Հայաստան, ես կսկսեմ, այսինքն մանկավարժական երևի գործունեություն կամ այլ ինչ որ ծրագրեր ունեմ մտքում, բայց հիմա երբեմն ինձ բռնում եմ այդ մտքի վրա, որ նույնիսկ երևի թե կգնայի սիրով մանկապարտեզ, որ մանկապարտեզից սկսեի այդ երեխաներին դաստիարակել, իրենց, այսինքն, մոտեցնել այդ մեր մշակույթին, կենցաղային մշակույթին, որը շատ հաճախ բացակայում եմ այդպես։ Տիկին Պապյան, ձեր օրինակը դիտարկենք, ձեզ կարելի ասել ոչ ոք այդպես պաշտոնական չկանչեց, ձեր փորձը իհարկե հաշվի առնելով, որ ծառայեցնեք որպես խորհուրդ տակ ավելի երիտասարդ սերնդի ներկայացուցիչներին, դուք ինքնակայ ձեր քայլ արեցիք եւ եկաք Հայաստան։ Հիմա մենք Սփյուռքում ունենք շատ տաղանդավոր մարդիկ, ինչպես նշեցիք, բայց մենք չունենք հայեցակարգ, ինչպես ծառայեցնել նրանց տաղանդը, հոգուտ մեր պետությանը, հոգուտ մեր շահին։ Հիմա սրա համար մեր պետությունը պետք է հայցակարգ մշակի եւ այդ հայցակարգի շրջանակներում կանչի նրանց, թե պետք է ինչ-որ մի բան կազմակերպի, որ գրավի Հայաստանը այդ մարդկանց, որպեսզի գան, որտեղ Սփյուռքում, ինչպես ասում են, բարեկեցիկ կյանքը թողնել եւ գալ, դա այլ հարց է։ Ես կարծում եմ, որ դրա գիտակցությունը պետք է ունենալ, իհարկե պետք է փորձել գտնել ճանապարհներ այդ մարդկանց օգտագործելու, նրանց Հայաստանը նրանց համար գրավիչ դարձնելու։ Եվ ես ձեզ ասեմ, որ շատ հայեր, հայաստանցիներ, որոնք այստեղ են ծնվել, կրթություն են ստացել, հասել են մեծ հաջողությունների, նրանք սիրով պատրաստ են այդ ձեր ասած ապահով բարեկեցիկ կյանքը թողնել, որովհետև միայն այդ ապահովության եւ հարմարավետության մեջ է կյանքի, այո, իմաստը, եւ նրանք վստահ են, որ շատերը պատրաստ են սիրով գալ եւ ծառայել, բայց պիտի ասեմ, որ այդ կառավարման օղակներում թեկուս նստած են հիմա երիտասարդ ղեկավարներ, կառավարիչներ, բայց իրենք նույնիսկ չեն տեսել խորհրդային շրջանը, չեն ապրել այդ շրջանում, բայց մտայնությամբ կարծեք թե իրենց մեջ նստած են այդ սովորույթները, ավանդույթները, եւ դրանցից հրաժարվել է պետք, եւ հարկավոր է լինել շատ ճկուն իրենց որոշումներում, որովհետեւ եթե ինչ որ հարցով դիմում ես, նրանք ամիջապես ուրեմն ցույց են տալիս օրենքները,
բայց այդ օրենքները չգիտեմ երբ են գրվել եւ քանի տարի առաջ եւ ում կողմից են գրվել, այսօրվա պահանջները բոլորովին այլ են եւ կարելի է իմ կարծիքով շրջանցել օրենքները եւ այն դեպքում երբ դա ծառայում է հայրենիքին, երբ դա ծառայում է մեր մշակույթին, երբ դա ծառայում է մեր բարեկեցությանը եւ առաջխաղացմանը, սա շատ կարեւոր խնդիր է եւ պետք է լինել լայնախոհ, ոչ թե նեղմիտ։ Գիտեք, մենք շատ հաճախ այդպես ընկած ենք փոքր խնդիրների ետևից, թողնում ենք, մի կողմ ենք թողնում բովանդակությունը եւ մեծ խնդիրները։ Ի վերջո օրենքները գրվում են, որպեսզի ծառայեն, այլ ոչ թե գերի վերցնեն այն մարդկանց համար, որ գրվել են։ Նմանատիպ խնդիր կար թերևս հենց թեկուզ նույն մշակույթի ոլորտում, նույն հեղափոխությունից հետո մի շարք արվեստագետների համոզմամբ։ Ըստ ձեզ վերջին նոր նշանակումներից հետո որևէ բան փոխվել է, թե ոչ։ Ես լիահույս եմ, որ պիտի փոխվի, որովհետև կարծում եմ, որ այդ վերջին իմափոխ նախարարները, իմ կարծիքով, իմ ճանաչելով իրենց, կարծում եմ, որ պիտի անեն։ Ուղղակի իրենք եւս կաղապարված են, եթե կարողանան դուրս գալ այդ շրջանակներից, այդ կապանքներից, իհարկե կարծում եմ, որ իրենք շատ ավելի լայնախոհ են։ Ուղղակի պետք է այդ մինչև այժմ, այո, այդ կապանքները պետք է ուղղակի շղթաները պետք է կտրել։ Տեսեք, հետաքրքիր մի հանգամանք դուխով կարքախոսով եկել են իշխանության, օրինակ, երիտասարդներ են, բայց դուխով չեն գործում, չէ՞։ Ինչու կաշկանդվածություն ամեն դեպքում կա։ Գուցե ամփորձության հետևանք է դա։ Ես այդ կարքախոսը երբևիցե չեմ ընդունել, չեմ կրկնել եւ չեմ սիրում։ Դա ինձ համար օտարածին բառ է եւ այդպես էլ դա չդարձավ մերը, կարծեմ։ Չեմ կարող ասել ինչն է պատճառը, բայց ես իմ անձնական վերաբերմունքը ունեմ այդ բառին, որ իսկապես դա ինձ համար այսպես լավ ենթադրենք, այդպես որոշեցին, այդպես եկա, բայց դա ինչ որ մի օր պիտի փոխարինվեր մեր հայերեն ավելի գեղեցիկ ոգեղեն բառով, եւ դա ինձ տվում է, որ ավելի ճիշտ տեղ կհասներ։ Այստեղ ավելի ֆունդամենտալ մի հարցի ենք գալիս։ Շատերի կարծիքով մենք պարզապես չենք հստակեցրել եւ չենք որոշել, թե ինչ երկիր ենք ուզում ունենալ։ Կարծում են, որ խնդիրը հենց այստեղ է, կամ ինչ մշակույթ ենք ուզում ունենալ, կամ առասակ մնացած բոլոր ոլորտներում ինչ կրթություն ենք ուզում ունենալ, ինչ նպատակ ենք ուզում դրանք ծառայեցնել։ Այսինքն կարևորը, դուք նշեցիք, որ բովանդակությունը երբեմն երկրորդվում է իրականում, այնինչ բովանդակությունը առաջնային պետք է լինի։ Դուք նույնպես դրսից թեկուզ նայելով, հայացք նետելով դրսից, որովհետև հաճախ լինում եք նաև դրսում, այդ տպավորությունը ունեք, թե ոչ։ Անպայման, այո, դուք ճիշտ եք, թույլ տվեք ձեզ հետ համաձայնել։ Ցավոք սրտի, այո, թվում էր, թե ինչ որ ժամանակ պիտի այդ դուրս գանք այդ սպառողի հոգեբանությունից եւ անցնենք ավելի կարևոր գործերի, կարևոր գործառույթների, լծվենք իսկապես մեր պետական շինության գործին։ Բայց ամեն օր այդպես սարսափով տեսնում ենք ինչեր են տեղի ունենում այդ անտառահատումները, ես չգիտեմ, այդ ջրի սեվանի ուրեմն խնդիրները եւ այսպիսի խնդիրներ, հիմա ամբողջ աշխարհը զբաղված է այսպիսի խնդիրներ, այսինքն այս խնդիրները այլևս գրեթե չկան։ Այսինքն անտառահատում, էկոլոգիական խնդիր, եթե անտառահատում այսօր այսպիսի չափերով գերմանացիները հանկարծ իմանան, դա դժվար կլինի իրենց բացատրել, այսինքն պատճառները, եւ իրենք դա որ չեն հասկանա բոլորովին, եւ ասեմ ձեզ, որ սա պատճառ է
մեր ժողովրդից հուսախապ լինելու, հիասթափվելու և մեզ արհամարելու, ասեմ ես։ Իսկ դա կա այդ հիասթափությունը ինչ որտեղ։ Դե հիմա մենք վերջին հեղափոխական իրադարձություններից ես հույս ունեմ, որ իրենք այդքան մանրամասն տեղյակ չեն, թե մեր երկրում ինչեր են կատարվում, այսինքն այդ մանրամասնությունները, այդ կենցաղային թեմաները, նյութերը, որոնցով հեղեղված է մեր ողջ կյանքը և բոլորը քաղաքականացված են, բոլորը ամեն ինչից տեղյակ են և հույս ունեմ, որ այդպիսի մանրամասնություններ իրենց հասանելի չեն, այլապես մենք ուղղակի խայտառակ կլինենք, ես ցույց տվեք ասեմ։ Տիկին Պապյան, թվում է թե հեղափոխությունից հետո պետք է մեր արվեստի երաժշտական ոլորտում լիներ բում կամ թեկուզ ստեղծվեին ստեղծագործություններ, որոնք իրապես արժեք կարող էին ներկայացնել։ Այսօր մենք չունենք այդպիսի ստեղծագործություններ, ունենք դուխով ինչ-որ ստեղծագործություններ եւ այլն։ Այդ մակարդակը կրկին իջավ կամ գուցե այդպես էլ կար, մնաց այդ մակարդակը։ Ինչու մենք չունեցանք հեղափոխությունից հետո երաժշտական կյանքում հեղափոխություն։ Մենք այսօր ականատես ենք լինում, որ փողոցում այսօր Շարլ Ազնավուրի հրապարակում ռապիս համերգներ են կազմակերպում։ Վարդավառի տոնակատարության ժամանակ գորգերի ակցիային անում, իբր մշակույթն է ոգի կոչում։ Սա ինչի հետևանք է։ Ինչ պետք է անենք մենք այս ոլորտում։ Ինչ վերաբերում է ստեղծագործություններ հեղափոխության վերաբերյալ, դրա համար կարծում եմ ժամանակը դեռ քիչ է։ Այդ երևույթը պետք է արժևորվի դեռ, դրա համար տարիներ են հարկավոր, եթե ոչ տասնյակ տարիներ, որպեսզի ստեղծվի իսկապես մի արժեքավոր գործ, իսկ այդպիսի պատահական, չգիտեմ, թփերի տակ տվեք ասեմ, ստեղծագործություններ մի քանիսը նույնիսկ ես լսել եմ, որոնք ոչ մի արժեք չեն ներկայացնում իրենից, ավելի լավ, որ չլինեին այդպիսի երգեր, ասենք։ Սպասենք, այնպես որ սպասենք, հույսով, որ այդ ստեղծագործությունները կծնվեն։ Ինչ վերաբերում է, ես ճիշտ ասած տեղյակ չեմ այդ Շարլ Ազնավուրի հրապարակում այդ համերգին, ես չեմ լսել դա, ուղղակի վրիպել եմ աչքից, բայց ես կարծում էի, որ հեղափոխությունից հետո և շարունակում եմ կարծել, որ ցածրաճաշակ երաժշտությունը բավականին ետ էր մղվել և հիմա այդ առաջվա, այդպես ասենք, մեր աստղերը այդքան շատ եթերը չեն զբաղեցնում, այդքան իրենց տեսահոլովակներով, իրենց աստղային ելույթներով եւ այլն, ես նրանց ավելի քիչ եմ տեսնում։ Դերևս դա լավ է։ Դա լավ է, այո, շատ լավ է։ Հետո ինչ վերաբերում է մշակութային կյանքին, Հայաստանում մշակութային կյանքը բավականին հագեցած է, պիտի ասեմ, որ դասական երաժշտություն կա, օպերային թատրոնը գործում է, ֆիլհարմոնիկ նվագախումբը ունի բարբերական համերգներ և սիմֆոնիկ նվագախումբը, որը հիմա պետական կոչում ստացավ, և նրանք էլ ունենում են համերգներ, այդպիսի մեծածավալ, Բրուքներ, Մալեր, Բեթովեն 9-րդ սիմֆոնիա եւ այլն, այսպիսի մեծ, ուրեմն, լայնակտավ ստեղծագործություններ հնչում են։ Ցավը այն է, որ միշտ չէ, որ համերգային դահլիճները լեցուն են, սա էլ մի խնդիր է, ինչպես բերել երիտասարդներին, փոքր երեխաներին, այսինքն ինչպես ներգրավել, դա է խնդիրը։ Ես ասացի, որ ես սիրով կգնայի մանկապարտեզներ, այդտեղ այդ հանդեսների փոխարեն, որտեղ որ այդպես, գիտեք, փոքր երեխաներին 3 տարեկանից սովորեցնում են հայրենասիրական երգեր, ձերքերը բարձրացրած, գնանք թուրը ձերքին, գնանք, չգիտեմ, հաղթենք, սպանենք, չգիտեմ ինչ անենք, այդպիսի դասերակցանը ես դեմ եմ, նեղմ ասած, երեխաներին հարկավոր է ազատ թողնել։ Նաև մեր դպրոցներում է, մեր դասագրքերում է, ընդհանրապես հայեցակարգը պետք է փոխվի։ Այո, հայեցակարգը պետք է փոխվի, պետք է ավելի շատ նրանց ծանոթացնել և անդադար հիշատակել մեր հայրենիքի համար իրենց կյանքը տված, զոհված երիտասարդներին, այդ տղաներին, մեր անգին տղաներին, որոնք իսկապես իրենց կյանքը տվեցին մեր հայրենիքին, և
նրանց իսկապես պետք է շարունակ հիշել եւ հիշատակել եւ բարձրաձայնել, ոգեավորել նրանց ծնողներին, որոնց ցավոք սրտի պետք է ասեմ, որ այսօրվա միակ սփոփանքը երաբլուր այցելել իրենց սիրելի, սիրասուն ծավակների տապանակարեր լվանալ, ծաղիկներ դնել, խունկ վառել եւ խոնարվել, այսինքն նրանց կյանքը ավարտվել է այդտեղ։ Մի քանի օր առաջ ձեր տեղը նստած էր ապրիլյան քարորիա պատերազմի հերոսներից Արմենակ Ուրֆանյանի մայրը եւ այնքան մտահոգ էր խոսում, այնքան նեղսրտած էր խոսում, որ բավարար ուշադրություն չկա եւ իրանց միակ հույսը, միակ բանը իրենց որդիների հիշողությունն է։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցում էինք համաշխարհային ճանաչում ունեցող օպերային երգչուհի, Հայաստանի ժողովրդական արտիստ Ասմիկ Պապյանի հետ։ Գլխավոր իրադարձությունների շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։ Կհանդիպենք։